սիրելինգերներ ողջույն։ Այո, այո, դուք չեք սխալվում, 50 ճիշտ է, սա իմ տարիքը չէ, բայց հաշվի առնելով կյանքի օրեցօր արագացող տեմպը, կարող եմ ասել, որ շատ քիչ է մնացել հասնելու այս տարիքին։ Իսկ այսօր կնշենք մեկ այլ առիթ։ Մենք արդեն 50,000 ենք YouTube-յան ալիքում, իսկ 50,000 հետևորդ մեկ մարդու համար, ով չունի խոհարարական կրթություն, պարզապես սիրում է խոհանոցն ու պատրաստելը, գերագույն գնահատանք և արժևորում եմ։ Այսօր ուզում եմ երախտիքիս խոսքը հղել յուրաքանչյուրիդ, առանձին-առանձին։ Շնորհակալ եմ, որ տարիներ շարունակ եղել եք իմ կողքին, աջակցել ու ոգևորել եք ինձ նկարահանելու նոր տեսանյութեր և զարգացնելու ալիքը։ Շնորհակալ եմ, որ ձեր շնորհիվ այսօր ես հանդիսանում եմ food blogger YouTube-յան հարթակում։ Այս տարվա երազանքներից և ինչու չէ նպատակներից է վաստակել YouTube-յան առաջին կոճակը, որի համար անհրաժեշտ է 100,000 հետևորդ։ Իսկ այդ հարցում բնականաբար ակնկալում ձեր աջակցությունը։ Շարունակեք մնալ ալիքում, զարգացնել ալիքը, ես էլ կշարունակեմ ձեզ օգնել պարզ ու համեղ բաղադրատոմսերով։